Բարև Վասելինան, դուք գտնվում եք Իմալիքում, մինչև վիդեոն անցնելը անպայման պետք է հետևեք ինձ Instagram-ին, live-երի edge-ին, link-երը կգտնեմ ներքևում, որ անպայման live-երը բաց չթողնես։ Ես քանի որ ուշ վայմեցի, ես արդեն պարապմունքից եկել եմ անգլերենի։ Մենք հիմա գնում ենք խանութ, որպեսզի անենք գնումներ ու գնանում ենք մեր ամառանոց գործեր անելու, մի խոսքով արդեն կտեսնեք, գնացինք։ Եկանք ծիրան, տեսնենք գնալու համար ինչեր ենք վերցնում, որ համով բաներ սարքենք։ Վերցրեցի երկու ձողիկներ, մեկի ելակի, մեկ անանասի, ինձ ու Էրիկին, տեսնենք ինչ ենք վերցնում ու սրանք էլի, որ բուտերբրոդներ սարքենք։ Յամի սրկերից վերցրինք։ Всё, гнасик, ты иду к газ. Паник шук цвак. Мазеры савакети ուրիշ տարբերակ չկար. Իմ գլխարկը ուղակի դրած ապտես։ Ոյ։ Ինչ լավ գոնստեղ օրեֆիշի։ Արդեն գործի անցան։ Հեսա մի հատ բուտերբրոդներ սարքենք։ Ափսոս մետան չունենք, մեջը ցենց մարի, հեսա մեջտեղից սկիսեմ, սիրուն բան կլինի։ Ես մի հատ որ տակածվեր ավելի լավ կլիներ, բայց ցենց էլ վատ չի թողնա, հեսա էլ եմ սարքում։ Այս երկուսը ին երշիկովը մնացածը դիչին այն երկուսն է։ Ես կարելի էր մի հատ տնել, տակածնել, ցենց ավելի համով կլիներ, բայց քանի որ այստեղ պայմաններ չկա ցենց, այսինքն սարք չունենք, սարքը տաննա, ոչինչ, ցենց էլ է շատ համով, ու ասեմ փաստի մասին, ես չեմ սիրում դնել ճող հաց ուտել, ես սիրում եմ ցենց փոքր բաներ սարքել ու համով ոտքի վրա ուտել, ես ոտքի վրա ուտում եմ, փորձում եմ։ Սովորական սենդվիչներ, կարաք դուք էլ հենց հիմա սարքեք։ Ուտա քնոր շառնակեք նայն դու չատ համով այլ բան չեմ ասում։ Հիմա իմ շշի մեջ լցնում եմ սրանից, սնա դա արդեն տակածել է։ Ես միշտ նույն եմ ասում, որ չեմ ինձ թարսը։ Երկու հատ էլ էս հացերով սարքեցի, պետք է գա էլի։ Անես քո անանասին նա։ Մենք փորձել ենք տարբեր ֆիրմաներ, Ատմարտինան այն օրը փորձեցինք, դարենք փորձել ենք, այս չեն փորձել։ Ատմարտինան մեզ դուր չի եկել, ասել իբր ելակի է, բայց մենակ հոտն է ելակի, ընդհանրապես ելակի համ չունի, ձեռի հետ փորձարկում եմ անում, ավելի լավ է մեր հին ու բարի դառնանք։ Էրիկը մենակ երշիկով բերցու ճաղտում։ Ու պաչի։ Հարի բոներ են ուտում, չեմ ուզում։ Պահի հետո, ուր է հարի բոտ։ Ուտակ ուտակ տակ ուտում եմ դու Հարիբո։ Է դու Հարիբո, ըհը, եկենք ներքև մի քիչ գործանենք։ Ուա, ինչ արիվա, տեսնենք ինչ կա անելու։ Ինչ ես երկում։ Սպասեք, նկարում եմ մի վիդեոյի բանը։
Իմ միջերած էս իմ նստարան նա եղել է նստոր իմ էսի հիմա Միկիր նա բասկաթորը էսի բասկաթոր նա եղել էսի սեղ ես փոճու ժամանակ նստել եմ մեր տանը բայց էսի Միկի սենյակն է էսի լա Միկին մստել հիմա արի իմ սենյակն է ցույց տուր մեծ մարդ եմ արդեն չեմ կարում օրը Ստեղ ինչ-որ մեկը եկել է գլուխս վրաց Սենտես Աթուրս ուզում են տանը Ես ստեղ եմ նստած Միկը ստեղ Էրիկը ընդեղ ինչ-որ բաներ ա բզբզում Էրիկ ինչ ես ուզում անես Ինչ ես ուզում անես Ուրեմն աստեղը ջուրը դատարկ Էրիկը Միատ է շնորը պահի ու բան չանես, պահի, չգնի բացեքին։ Կցում է, կցեցի, հումա Երիկին սալուտ, են անգամ սրանց մեր չիճու եմ տեսել, Երիկին սալուտ եմ անում, Երիկ, Երիկ, ուիչ, Ուտեն Հին անամակը Ես անամակը Նա? Ան Հասկաց Որը Վերան ես մտավ Նոր գորդիկը տվեց կտին Կտին ասմա կտին ստվեցի ու պրշտում էր ավսոս չնկարեցի Հլումի հատել տուր Ուրա վայա վունը, վայա վունը, հսակ ես կկծեմ ես բասեինը, Երիկին ճաշ ենք կեցնում, ան։ Սան ես, արա։ Հարան տատտա երկուս։ Իչ, ճոճոր եմ։ Միկը վարում գամ, պատվիրեք, իմի մեջ էլ յանը, սոկայնի։ Ես երեկ ժամը իրանց կորցրել եմ ու գամ տենամ ինչ Միկը ու Էրիկը այստեղ են բարձացել ու ստեղ չի թույլատրվում բարձանորդով Միկիչ գնում ես ընդեղ կրիշնա ու հանգիստ են գնում ես ստեղ ասում եմ ինտերնետ են քաշում հիմա են գնացին վերև իսկ ես ինձ իրանց հետևից ման եմ գալիս ես որոշել եմ ինձ խեղտի Ինչ է համար ես ճղայնացել? Դրա համար Հնգավ ու ասես դրա համար Երի հետ է կավ Չէ Նայ ինչ համար Այ սրա համար Մեկ է նայ Ուս ես ընգնում ես ես Պահմ ես սրան Միկը անհնդհատ ընգնում է Չէ Միկ Որովհետև այս ինձ ակայելում, դեմը չի նայեմ, դեմը չես նայեմ Դեմը չի նայող բազգիմ Գիտեմ Ինչ ես կանդում էդ պոշոտը Այդ չեմ կանդում Ստեղից վերև արդեն կրիշնա Ես անհավոր բարձությունից վախվում չեմ կամ մոտիկը Ու ինենք անդատ գնում են դաժը կանգրում են դե բաներ են ամ ես իրան ստեղը վախվում Շատ է սիրում բարձություն, որտեղ բարձությունը շատ լավ է Ու ես ընդերից սիրում եմ շատ բարձությունի, սիրում եմ թրնել բարձությունի, սիրում եմ պարուշուրդով թրնել, բայ պարուշուրդ թրնի անգամ կաս Այդ GTA-ով ես նայել Չէ Բա ինչ ես ասում, կանի անգամ ես պարուշուրդով թրել Սիրում եմ պարուշուրդով թրել Ասեմ, որ 50 րոպե ուղիղ, ուղիղ եթեր եմ արել եսքան դաթարից հետո Եկան, ահագին, մենք շատ լավ զրուցեցինք տարբեր թեմաներից, սերիալներից, ոճերից, էջերից, տիկտոքից, ամեն ինչից զրուցել ենք, քննարկել ենք Իմ երկրորդ լայվերի էջով եմ արել, քանի որ այստեղի լայվերը փակա, description-ում կդնեմ link-ը, էլ եմ ասում, մտեք հետևեք, որ դուք էլ բաց չթողնեք լայվերը Հիմա բոլոր արդեն իջել են ներքև, գնանք մենք էլ իջնենք, տեսնենք ինչ են անում
Երիկը ստեղ ինչ-որ բաներ անում։ Գիֆտ եմ սարքում։ Ստեղ ինչ ես գրի։ Երիկ։ Տակը ինչ ա գրած։ Հմ։ Ինչ ա գրած տակը։ Միգնա խոսես։ Սառանցքը Ինչ գիտես, որ չեմ սիրում։ Գիտեմ, որտեմ կամերաներով տեսել են, որ չես ծվծրել։ Խափում է։ Չէ, չնայած ճիշտ ասում, ես իրոք Արիշտա չեմ սիրում։ Չի ես ուղղակի քո նման խմորակեր չեմ։ Միջայլոց բասեինի ջուրը հլը տեղում է։ Չենք քաշել։ Պետք է մեկը մտնի քիթը բանանի տակը ու քաշի քթերը։ Բայց լուրջքի չկաշեցիք։ Որը որդե պճաթաց այդ մասոսը։ Մենք տուր իլա։ Վայ, մի հանտել։ Այսօր առավոտից իջելա բարձացել է, ես որ մի քանի իրա հետից մի քանի անգամ հավանակի արդեն հոգնել եմ։ Իրա էներգիան չի սպառվում, ինչ ուզում է Սարա։ Իսկ ես ջերմուկ եմ ծվցնում։ Ջեր ծվցնում, խմցնում ես։ Ինտեղ վարդերն ենք կտարտում։ Սուս մնա, սուս։ Ինչ։ Այն ու ձրելա welcome-ի չոտկի տեղ պոլի, ոտերը վրես ասերքում։ Հա, հլ Հարի Փոթերին։ Դեպի։ Որովհետև իսկականից ոտերս բնեն եմ սրբում։ Այսաս մապում կչապխը մերեսիտ։ Բոքսեն GTA-ի պես են մարդը պես կեպկետ կթարնեն։ Այ ես ասոր տեն ծարեն եմ։ Ինչ։ Կանա ծար իշտասանա։ Արա հերիկա, այս հերիկա ամեն ինչ բանով ավ, պերեցով ավտում, ուզում ես էի պիցայով ավտում։ Պիցա։ Ու պրիտո մերկու տեսակի։ Պիցա ու պիցա։ Բայց իրական վերիկ էտ չես դնձրան, ինք անդրս կատակն իրա անում։ Բոցավիկ էրիկը նա։ Մի սասկու չես յա։ Հեսա։ Հեսա նայ օրյունա։ Օրյունա։ Հեսա Երիկը իր էքսպերիմենտներով բանկան։ Ինչից տարին միկ, ում արինա։ Ասում էր իմ թևին է նա։ Կավի ճապուս է։ Ինչս բեր անատ բաց է։ Հան ինչ արին։ Չգիտես խի գործ եմ նախաձեռնել։ Ինպես անում։ Հալավ չէ, արա բաժար կընգնի։ Փախեք։ Բում բախտա։ Միատեք ցից, դե խորաված ենք ձեռնարկի։ Արա դա չի վառվի։ Կվառվի, թող դեպ, դեպ չէ, դե։ Արա, Էրիկա։ Սա ջուր վեր արա։ Միսը բերեք։ Բարվելա կրակը։ Բաժակը սր վառվա փինը։ Բաժակից բան չի մնացել։ Ես ասացի, չի վառվի, այն էլ չափորտորեն լավ էր վառվեց բաժակը։ Արդեն ստեղ հավաքում եմ, իրանք աղբտարան թափեն։ Գնանք արդեն էլ ինչ մութա։ Ահա, դին գործարեցին, ես երեխին նայեցի։ Ես հավաքածնա։ Ես էլ, արդ, ծախում եմ արդը, ես էլ, սրանք սիբիլ են, սկսատ անելու մարդը։
Սյո, գնացինք դե մենք, պակա, պակա ժողովուրդ, գնացինք մենք. Շանը կեր են տվել, հիմա չի գնում ուրիշ տեղ։ Ոչ բանձերը սատապետ։ Հոչ գերնում ես է։ Շունը վարշե տուն է կավ արդեմ։ Ասում արիմ է տապրի։ Կինջ է։ Սկը կացի նորկի մանաս։ Էլի այկ էլ, Էրիկն էլ կրակա անում։ Էլի, ինչ է շուն, ես շուներին հես սիրում եմ, բայց հերվից, հոտիկից վախում եմ, ապրես, կաղա պայարը գնես, նայք, ծաղիքներ, ծաղիքներ, հազար տեսակ եսա, ուր է կիչնում, գնացինք, չէ, երևի սրա մեջը, Երևի սրուկ զարկից մեջ է, այս լախորդիքները։ Հիշա, նացինք ես որ վիշկար են կամ կամերայի դեմը բլուջներ են հայտնվում։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել է այս քանում, ուզում հավանեցիք չմոռանաք դնել լայքեր, հետևել իմեջին, հետևել լայքի լայվերի ու ինստագրամ էջին, լինքերը կդնեմ ներքևում, նետաղ ես ուղի եթերներ եմ անում, եթե էլի կուզեք վլոգեր անպայման կգրեք, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, պակա!